Քննարկում ենք հարց համար 30-ը ռազմական գործողությունների հետևանքով վնասվածք ստացած անձանց պրոթեզավորման հատուկ ընդհացակարգը հաստատելու մասին հարցը զեկուցող աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Մեսրոպ Առաքելյան։ Խնդրեմ, պարոն Առաքելյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ։ Քննարկմանը ներկայացնում Արցախի հանրապետության դեմ սանձարարված ռազմական գործողությունների հետևանքով վնասված ստացած անձանց պրոթեզավորման հատուկ ընդհացակարգը հաստատելու մասին կառավարության որոշման նախագիծը նախագծի ընդունման անհրաժեշտությունը փոխում է պատերազմի վիրավորում ստացած անձանց առավել ֆունկցիոնալ պրոթեզավորում ապահովելու անհրաժեշտությունից, մասնավորապես գործող կարգավորումների համաձայն պրոթեզավորման կարիք ունեցող անձինք դիմում են աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարություն և բուժատեխնիկական հանձնաժողովի որոշման հիման վրա նրանց տրամադրվում է հավաստագիր և այդ հավաստագրի միջոցով գործող հավաստագրված ընկերությունների միջոցով ձեռք է բերվում պրոթեզավորում։ Սակայն առկա կարգավորումները և առկա այն չափանիշները, որ սահմանված են, թույլ չեն տալիս առավել ֆունկցիոնալ պրոթեզավորում իրականացնել և աշխատանքային կարգով ունեցել ենք բազմաթիվ քննարկումներ, այդ թվում նաև կառավարության մեր գործընկերների հետ, և որոշումը կայացվել ներկայացնել կարգավորումը հետևյալ տարբերակով, որ ի վերջո կարգավորման արդյունքում նպատակը կանում է նրանում, որ այն զինծառայողներ, այն պատերազմյան մասնակիցները, ովքեր վնասվածքի արդյունքում ունեն պրոթեզավորման կարիք, նրանց համար կիրականացվի միջազգային բոլոր չափանիշներին առավելագույն համապատասխանող ֆունկցիոնալ պրոթեզավորում, մասնավորապես ներկայացվող ընդհացակարգը ենթադրում է առկա բուժատեխնիկական հանձնաժողովի փոխարեն ստեղծել ավելի լայն մասնագիտական կարողություններ ունեցող հանձնաժողով, այդ թվում անհրաժեշտության դեպքում նաև արտերկրից հրավիրված, ընդ որում այստեղ մենք կարևորում ենք նաև միջավայրային խնդիրների կարգավորումը, օրինակ այդ պրոթեզավորում, պրոթեզավորման կարիք ունեցող անձը ինչ միջավայրում է բնակվում և օրինակ ինչ մասնագիտություն ունի, օրինակ մեքենա վարում է թե չէ, իսկ այդ պրոթեզի կիրառման անհրաժեշտությունը անհատական կարիքների գնահատման միջոցով է իրականացվելու այդ հանձնաժողովի կողմից, նաև իր միջավայրի կարիքի գնահատումը կացարանի աշխատավայրի, որպեսզի այդ պրոթեզի ֆունկցիոնալությունը գնահատվի անհատական կարիքի հիման վրա, որից հետո այդ կարիքների գնահատման հիման վրա մենք իրականացնենք յուրաքանչյուր անձի մասով հարցում նաև միջազգային մեր գործընկերների հետ, որոնց հետ կա նախնական արդեն քննարկումներ, և յուրաքանչյուր անձի մասով մենք կունենանք անհատական պրոթեզի չափանիշներ, և այնուհետև տրամադրված նաև գնահարցման միջոցով տրամադրված հավաստագրերի հիման վրա նորից այդ հանձնաժողովի վերահսկողության միջոցով արդեն իրականացվի պրոթեզների տեղադրման գործընթացը, ընդ որում նաև հաշվի առնելով, որ մենք դնում ենք բարձր չափանիշներ, առկա պրոթեզարանները, որոնք իրականացնելու են այդ պրոթեզի տեղադրումը, նրանց նկատմամբ չափանիշների փոփոխություն նույնպես նախատեսվում է, մասնավորապես համապատասխան մասնագետների ներգրավում այդ գործընթացին և նաև ուսուցում պրոթեզից օգտվելու և հետագա սպասարկում։ Այս պահին այս մասով նաև որոշակի աշխատանքներ է իրականացվել զինվորի տուն հասարակական կազմակերպության միջոցով, որոշ քաղաքացիների մասով կարիքների գնահատում է իրականացվել, այդ մասով նաև շահունակելու ենք համագործակցությունը այդ կառույցի հետ, և նաև արդյունքում կունենանք այն անձանց մասով, որոնց մասով նաև արդեն տվյալները հայտնի են, այդ անձանց մասով առավել ֆունկցիոնալ պրոթեզավորման իրականացում, որը համապատասխանում է այսօր միջազգային ամենաբարձր պահանջներին։ Շնորհակալ եմ, պարոն Առաքելյան։ Արձանագրեք, երեք նախարարությունում աշխատանքային քննարկման ժամանակ մենք այս և հարակից թեմաների անդրադարձել ենք, արձանագրենք, որ այս որոշման հիմնական նպատակները երկուսն են։ Առաջինը ռազմական գործողությունների հետևանքով պրոթեզավորման կարիք ունեցող մեր հայրենակիցների պրոթեզավորման գործընթացը կազմակերպել հնարավորինս արագ և իրենց համար հարմարավետ, և երկրորդը պրոթեզների որակը բերել բարձր մակարդակի։ Եվ ես ուզում եմ ևս մեկ անգամ մենք արձանագրենք, որ կոնկրետ
այս խմբի շահառուների կարիքները հոգում ենք պետական բյուջեի միջոցներով գործող կարգավորումներով որը որ արկա է արկա է որոշակի բյուջետային հնարավորություններ հաշվի առնելով որ մենք իրականացնելու ենք անհատական կարիքների գնահատում այս պահին կարիքների գնահատման հիման վրա կունենանք ամբողջական պատկեր հենց նաև դրանով պայմանավորված մենք չենք դնում ծախսերի սահմանափակում եւ այն կարիքները որը կառաջանա յուրաքանչյուր անձի նկատմամբ այդ ժամանակ սկսեն նպատակը լինելու է որակը եւ ոչ թե գնի սահմանափակումը որը այսօրվա գործող կարգավորումներում արկա է այնուհետեւ մենք կունենանք բյուջետային ծախսերի ընդհանուր պատկեր եւ նախագծով նախատեսվում է արկա բյուջետային ֆինանսավորում եւ անհրաժեշտության դեպքում օրենքով չարգելված այլ միջոցներից մասնավորապես այլ հատկացումներ նույնպես կքննարկվի։ Շատ լավ։ Եվ հաջորդ կարևոր խնդիրը մենք երեք քննարկում ենք, որ մենք նաեւ հաշմանդամություն ստացած մեր հայրենակիցների համար պետքա ապահովենք նաև պատշաճ մասնագիտական վերապատրաստում կամ նրանց աջակցենք կրթություն ստանալու գործում, որպեսզի ինչպես երեք քննարկում ենք մեր քաղաքականությունը, ինչպես սոցիալական ապահովության այլ ոլորտներում լինի ոչ թե համակերպվելու, այլ հաղթահարելու քաղաքականություն, այսինքն տվյալ դեպքում մենք պետք է քաղաքականությունը վարենք այնպես, որ հաշմանդամություն ստացած անձինք ոչ թե այդ կարգավիճակի հետ համակերպվեն, այլ աջակցենք, որպեսզի այդ իրավիճակի բերած սահմանափակումները հաղթահարեն, մասնավորապես աշխատանքի, տեղաշարժի, ընդհանրապես հանրային կյանքում ներգրավելու եւ այդպես շարունակ։ Պարոն վարչապետ, հավելեմ, որ այսօրվա գործող կարգավորումներով, այսօրվա օրենսդրությամբ հաշմանդամության ըստացած մեթոդաբանությունը հիմնված է միայն առողջական խնդիրների վրա, սակայն առաջիկամ նախատեսով եւ հաշմանդամության նոր օրենքի ընդունումը եւ նաեւ առաջիկամ նաեւ մենք միջոցառում ունենք, որը առաջիկա նախագահներից մեկում կներկայացվի քննարկման այդ կենտրոնների ստեղծման մասով, մենք անցում ենք կատարելու ֆունկցիոնալ կարիքների գնահատման, այսինքն ոչ թե միայն առողջական խնդիրների եւ սա լուրջ հենց ձեր նշած խնդիրների կարգավորման համար կարեւոր գույն նախապայման է, որ մենք պետք է ֆիքսենք հաշմանդամություն ունեցող անձի ֆունկցիոնալ կարիքները եւ ոչ թե առողջական խնդիրները եւ հենց այդ կարիքների հիման վրա իրականացնենք աջակցություն։ Շատ լավ, խնդրեմ, պարոն Ավելյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, բովանդակային հատվածին ուղղակի կուզենայի ավելացնել, որ անպայմանորեն նաեւ մենք սպասարկման խնդիրները նույնպես լուծելու ենք, որովհետև նման մակարդակի պրոտեզավորումը ենթադրում է նաև որոշակի սպասարկում ժամանակ առ ժամանակ, եւ ես կարծում եմ, որ այդ խնդիրները նույնպես ծրագրի մեջ մեր ներառված են լինելու, եւ այսօր մենք քննարկում ունենք աշխատանք եւ սոցիալական նախարարության, առողջապահության նախարարության եւ պաշտպանության նախարարության ներկայացուցիչների մասնակցությամբ, որտեղ այս բոլոր հարցերը, ներառյալ ֆինանսավորման հարցերը լինելու են օրակարգում, եւ կարծում եմ վերջնական եւ ամբողջական լուծումները կգտնվեն, եւ տեխնիկական հատվածով ուղղակի շատ կարեւոր էր, որպեսզի այս կարգի վերաբերյալ տեղեկատվությունը հնչեցվի այսօր, ես կառաջարկեմ կոնկրետ հենց այս նախագծին չքվեարկել, պարոն վարչապետ, որովհետեւ որոշակի փոփոխությունների, էական փոփոխությունների կարիք կա իր ձևի մեջ, եւ մենք վաղը առաջարկենք գրավոր քվեարկությամբ ընդունել, բայց բովանդակությունը ամբողջովին այն է, ինչ որ ներկայացրեց պարոն Առաքելյանը։ Շատ լավ, այսինքն կիրառման կարգերի հետ կապված նրբություններ կան, որը պետք է դեռ հստակեցնել։ Համեցեք, պարոն Արշակյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, շատ կարևոր շեշտադրում արեցիք վերապատրաստման հետ կապված, հատկապես հաշվի առնելով հաշմանդամություն ստացած այն զինծառայողների պատերազմի մասնակիցների մասով, ովքեր տեղաշարժի հետ կարող են խնդիրներ ունենալ, ոնց ցանկանում եմ հայտնել, որ իրենց համար կարևորագույն ուղղություններից կարող է լինել նաև IT ոլորտում կրթություն ստանալը, եւ մասնավոր ընկերություններ կան, որոնք արդեն իսկ հայտարարել են այդպիսի ծրագրերի մասին եւ պատրաստակամության վերամասնագիտանալու համար հավելյալ կրթական ծրագրեր են իրականացնում անվճար, ինչպես նաև ցանկանում եմ հայտնել, որ մեր նախարարությունը նույնպես ունի այդպիսի վերամասնագիտացման ծրագրեր եւ հատուկ ուղղություն է այս խմբի
մեր զինաշմանդամներին ուղված ծրագիրը եւ որը շուտով կհայտարարենք եւ հազարավոր մարդկանց համար հնարավորություն կստեղծվի IT կրթություն ստանալ սկսնակից միջև ավելի մասնագիտական ուղղահայացների անցնելով եւ նաեւ իրենց ծառայությունները մատուցելով շուկայում եւ գումար վաստակելու համար։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Դե պայմանավորվենք, այսինքն միջև կաշխատենք եւ գրավոր ընթացակարգով կընթունենք։ Ես հիշեցնեմ, որ այս որոշումը ըստ էության տեղավորվում է նոյեմբերի 18-ին իմ հրապարակած ճանապարհային քարտեզի 5-րդ կետին, որտեղ նախատեսվում է հաշմանդամություն ստացած զինծառայողների սոցիալական երաշխիքների պրոթեսավորման գործընթացի եւ մասնագիտական վերապատրաստման ապահովում, եւ մենք պետք է այս հարցով հետեւական շարունակենք աշխատել։